հիմնականում որ խաղապահները ավելի վերահսկողությունը ավելի ավելացնեն Շուշից Ստեփանակերտ այդ արանքում որտեղ մեր ռուսական խաղապահները ավելի խստացնեն Դուք բարբերաբար նման ակցիաներ եք իրականացնում որևէ արդյունք տեսնում եք արդյունք չգիտեմ սպասում ենք որ կլինի Ոչ մի արդյունք էլ մինչև հիմա չենք տեսել։ Նոր մոտիկացան ասին 3 կառավարությունը ընդունել է, որ քանի միլիոն կհատկացնի 3000 բնակչին, որ տները կառուցեն մոտակա շրջաններում, բայց 12%-ով է տալիս։ Ես տունտեղ կորցրել եմ 12%-ով ու մաձեռնատու։ Մարդ տունտեղ ունեցված տարիներով ստեղծել է, որ 12%-ով վարկա տալիս, որ վերցնեն տուն կառուցեն։ Այստեղ ինչպես եք ապրում, ինչով եք զբաղվում, ինչպես եք հոգում ձեր սոցիալական կարգավիճակը։ Ինչ վիճակում եմ։ 25,000 են տալիս 4 ամիս, ասել են շատ է, էլի 20 են դարձրել հիմա, վարձով եմ ապրում։ Իսկ բարեկամ Շուշից։ Աշխատանք բաղվում։ Չեն վերցնում, Հայաստանում 35 տարեկանից բարձր կանանց գործի չեն վերցնում։ Չգիտեմ, պիտի գլխատենք անանց 35 տարեկանից բարձր, թե չէ։ Սոցիալական հարցերով եւ աշխատանքի հարցերով նախարարությանը դիմել եք, նախարարությանը սոցիալական աշխատանքի հարցերով։ Ամեն տեղ դիմել ենք, դեռ ռեզուլտատ չենք տեսնում։ Ոչ մի ռեզուլտատ էլ չկա։ Իսկ ինչ եք պատրաստվում այսօր անել։ Այսօր եկել բողոքում ենք, մեր բողոք ենք ուզում ենք տեսնենք, որ դուք նկարեք ներկայացնեք երթերություններին, որ այդպես չի կարելի, 44 օր լռել եք, հիմա էլ եք, ինչի եք լռում, հիմա էլ անմիջապես Արցախի նախագահին են սպառնում, որ կգողանան, որ հետո ինչ կլինի մեր վիճակը։ Դուք մեզնից լավ գիտեք, եթե այդպիսի հարց լինի, արդեն հաշվեք ավտոմատիկ երկրագնդի երեսից արդեն ջնջվեց Արցախ։